ճգնաժամային պայմաններում մենք գույքահարկ ենք ավելացնում։ Ուզում եմ ասել, որ դա կամ սխալ ընկալման արդյունք է, կամ որոշ դեպքերում միտումնավոր մանիպուլյացիա է, որովհետև կոնկրետ բուն նախագիծը, որը հանգեցրել է գույքահարկերի ավելացման, դա կադաստրային արժեքների մոտարկման նախագիծն է, որը ընդունվել է անցած տարի։ Եվ հիմա այս նախագծով, ինչպես բազում անգամներ նշել ենք, մենք հիմա այդ նախագծի էֆեկտը փորձում ենք մեղմել, որովհետև նախկինում կամ այսօր գործող համակարգը մի քանի շեմեր ունի եւ առաջվել է գույն շեմը, օրինակ 40 միլիոն դրամն է բնակարանների դեպքում, որից հետո իրավվում է առավելագույն 1% գործակիցը։ Վերագնահատման արդյունքում գույքերի մի զգալի մասը ընկնում է արդեն այդ բարձր շեմից վերև, ուստի այդամ հարկը բազմապատիկ անգամներով էր ավելանում։ Հիմա մենք այս պահին նախ այդ ազդեցությունն ենք մեղմում, երկրորդը մենք սահուն ժամանակահատված ենք դնում 6 տարվա, որպեսզի այդ բեռը անմիջապես մարդիկ չզգան, եւ վերջապես պետք է նկատի ունենալ, որ նոր կանոններով առաջին վճարումը մեր քաղաքացիները, համակարգացիները կատարելու են 2021 թվականի դեկտեմբերին, ընդ որում կատարելու են նոր գույքահարկերի 25%-ի չափով, այսինքն խոսել ճգնաժամային պայմաններում գույքահարկի բեռի ավելացման մասին իմ կարծիքով այդքան էլ արդարացի չի։ Եվ երկրորդ հանգամանքը, ինչի մասին պարոն Ջանջուղազյանն էլ խոսեց, պետք է անպայման նկատի ունենալ, որ այս գումարները գնալու են համայնքային բյուջեներ, ու եթե մենք ցանկանում ենք ունենալ ֆինանսապես անկախ գոնե սեփական որոշակի միջոցներ ունեցող համայնքներ, ուրեմն պետք է նաև ընդունել, որ այդ համայնքներին որոշակի եկամուտներ են պետք, այդ գումարները չեն ծախսվում նախարարների կամ պատգամավորների անձնական նպատակներով, դրանք ծախսելու է համայնքի ավականին իր սեփական միջոցներով։ Այլ հարց է, որ եկամուտների, համայնքների եկամուտների ավելացմանը զուգահեռ պետք է մենք բոլորս միասին ավելի պահանջատեր լինենք ու հաշվետվողականության ավելի խիստ պայմաններ դնենք համայնքային ավականիների առջև, որովհետև մի բան է գումարը հավաքելը, մեկ այլ բան է գումարները արդյունավետ ծախսելը։ Այդ երկու առումով պետք է խիստ վերահսկողություն լինի։ Շնորհակալություն։